Ողջույն, շարունակում ենք Cisco Packet Tracer-ի դասընթացը։ Այս դասում մենք որոշակի նրբություններ կբացահայտենք, թե Cisco սարքերում ինչ է տեղի ունենում, հա, ինչ հրամաններ եւ այլն կարակատարեք եւ error-ներ, օրինակ, ստանանք։ Տեսնում եք, որ սա reload ելավ, would you like to enter initial configuration mode? No։ Ստեղ հավաքում ենք no։ Ու մենք հիմա գտնվում ենք user mode-ում, հա։ Այստեղից տեսնենք մենք ինչ կարող ենք անել։ Օրինակ, եթե ուզում ենք սարքը restart անենք, պետք է հավաքենք enable, հա, ու տանք reload։ Հիմա սարքը անջատվում, միանում է, երբեմն պետք է reload տալ ձեր սարքերը, դրա կարիքը լինում է իհարկե։ Տեսնում ենք նույն dialog եկավ, would you like to enter initial configuration mode? No։ Так, հիմա բերեք հավաքենք show, հա, running config, show run։ Տեսեք, գրել է invalid input detected at s marker, հա։ Բերեք հիմա հավաքենք enable եւ նորից show run տանք։ Տեսնում եք, որ հրամանը աշխատեց։ Այսինքն կարևոր է, թե որ ռեժիմից եք դուք հրամանը կատարում, հա։ Բերեք նորից ցույց տանք show run։ Այս սխալը, տեսեք, գրեց invalid input detected at s marker, այսինքն սրանից հետո մի բան սխալ է։ Դուրս է գալի, որ այս հրամանը տվյալ ռեժիմում սխալ է։ Բերեք հավաքենք en, տեսնում ենք, որ enable-ը կարճ կարող ենք հավաքել enable, հա։ Բերեք հավաքենք disable եւ հետ ենք գալի նախորդ ռեժիմ, հա, use privilege exec mode-ից եկանք user exec mode։ Հիմա նորից en, նորից հավաքենք d։ Տեսնում ենք գրեց ambiguous command d։ Ինչ է սա նշանակում։ Հավաքենք d եւ հարցական տանք։ Տեսնում ենք, որ d-ով կա երեք հրաման՝ dir, disable եւ disconnect։ Մեր տվյալ դեպքում մեր network սարքի OS-ը չի հասկանում, թե սրանցից որ մեկը պետք է կատարի։ Այսինքն գոնե մուտքը պետք է լինի ունիկալ։ Տեսեք, սա էլ չի հասկանալու, ambiguous command։ Նորից հարցական տանք։ Տեսնում եք, մնաց երկու հատ։ Տանք dis-ա, տեսնում ենք, որ dis-ով այլ հրաման չկա։ Հիմա ստե en-ը, տեսնում ենք en-ով enable-ն է մենակ։ Так, այսպես անենք։ Հիմա, օրինակ, ուզում ենք show IP interface brief հավաքել, հա։ Բերեք ցույց տամ։ Show IP interface brief։ Ահա, հրաման էլա։ Հիմա կարող ենք հավաքել sh, հարցական, տեսնում եք, որ show-ով մեկ մուտք է, կարող ենք probable տալ, հավաքենք int, այսպես, int, տեսնում եք, որ interface-ով մեկ մուտք մնաց նույնպես։ Так, մեկ վայրկյան, show IP int, բռե խոսքի, show IP interface brief։ Տեսնենք, կարող ենք այսպես հավաքել, այսպես նույնպես կարող ենք հավաքել show IP interface b, քանի որ այս կոմբինացիայով մենակ մեկ հրաման կա, հա։ Բերեք այստեղ ես սխալ տառ հավաքեմ եւ տեսնում ենք invalid input detected at marker, այսինքն հնարավոր է, որ դուք ոչ միայն սխալ, ուրեմն, մոդում եք հրամանը հավաքել, որը տվյալ մոդում չկա, այլ պրոստը սինտաքսի error եք արել, այսինքն show IP interface brief-ը privilege exec մոդում կա, սակայն դուք int-ի փոխարեն հավաքել եք on-t։ Սա, սենց ասած, Cisco օպերացիոն համակարգի նրբություններն են, որոնք ձեզ պետք կգան աշխատել command line-ում։